Արամի հետ հենց անհաջող հաջող արեցինք։ Մեկ էլ է դրա հերը, Արամի էլի, կնոջս գործից անեց։ Դիլով այլ Բերտաշխարը փուլ չեկավ։ Գնա ինչ ուզում ես արա, բայց իմ տղան պետք է սովի, թե չէ քեզ էլ ամուսնուդ էլ կհեռացնեմ աշխատանքից։ Հասկացա՞ր։ Գնացքը եկով։ Ինքը արդեն գիտի, որ ես էլ դու էլ այլևս գործազուրկ ենք։ Չէ, ես դեռ բան չեմ ասել, բայց ինքը մեծ երեխա է, կհասկանա։ Գորոշը, բոճի, բոճի, գորոշը, բոճի, բոճի, գորոշը։ Չի ուտում, չի ուտում, մարդ չի իմանում ինչ տա այդ լակը։ Լակոտին։ Արամ ջան, կուզես ես կլինեմ քո խաղալիքը։ Ես ամբողջովին քո տրամադրության տակ եմ։ Ասեմ թե քեզ ինչի համար ենք այստեղ բերել։ Բերել ենք, որովհետև Լալայանի որդին կորել է։ Լալայանի որդին։ Արամը։ Փափուկ խաղալիք, երեքշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։